Гарни Кристаллайн Համովջուր պատմական աղբյուրից։ Պարոն Տեր-Մկրտչյան, բարև ձեզ, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Հանգամանքների բերումով վերջին զրույցները լինում են հեռավար, բայց առաջիկայում վստահ ենք, ձեզ մեր տաղավարում կհյուրընկալենք։ Քանի հարցերի հետ կապված կլսենք ձեր գնահատականը։ Ժողովրդավարության ֆորումի շրջանակներում Նիկոլ Փաշինյանը խոսում է այն մասին, որ եթե ԵՄ հանրաքվեն ասում ինչ-որ քաղաքական ուժեր, վստահ եմ դուք գիտեք ինչ ուժերի մասին է, դրանց էլ հաստատ կանդրադառնաք, գնալ հանրաքվեի, հանրաքվեի համար ինքը պետք է քարոզարշավ իրականացնի, իսկ քարոզարշավի ժամանակ, երբ մարդիկ կարծում են, իսկ ԵՄ-ը պատրաստ է մեզ ընդունելու, ինքը այդ հարցի պատասխանը չունի։ Իհարկե շատերի կարծիքով սա որոշակի դերասանական ինչ-որ խաղ է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Սրան զուգահեռ նաև Ալեն Սիմոնյանը օրերս հայտարարել էր, որ Հայաստանը պատրաստ է Աշտանը գնալ հանրաքվեի։ Ես կխնդրեմ այս մասով ձեր գնահատականը տաք, դուք լավագույնը ճանաչում եք Եվրոպան, Եվրոպական միությունը, և իրապես մեզ արդյոք պատրաստ են ընդունել այնտեղ թե ոչ, և այս ամենը վստահաբար չի բխում տարածաշրջանում մեր բնական բարեկամների Ռուսաստանի և Իրանի շահերից։ Երեք նաև Իրանի դեսպանը Հայաստանում հստակ հայտարարեց, որ մեծ սատանան փորձում է տարածաշրջանում իր արմատները խրել, խոսքը Միացյալ Նահանգների մասին է, որը որևէ լավ բանի չի բերի, համեցեք։ Շնորհակալություն, այո, այսպես է ստացվում, ամեն դեպքում ես շնորհակալ եմ, որ կա նման հնարավորություն, ուրեմն խոսել այն թեմաներից, որը անմիջապես առնչվում է մեզ, մեր երկրին և մեր գոյություն լինելուն այստեղ տարածաշրջանում։ Կանդրադառնամ հարցերին և հատկապես կանդրադառնամ մանրամասն այն գործընթացներին, թե ինչպես պետք է դառնալ ԵՄ-ը անդամ և իրենց այս արած ուրեմն կապիկություն ազգային ժողովում, կներեք բոշայությունը նաև, ինչպես այդ Նիկոլ Փաշինյանի ուրեմն ասացները միանգամ այն պարզվում է, որ ընդհանրապես իրենք ծանոթ չեն, թե ինչպիսին է, ինչպես է ընթանում ԵՄ-ը ուրեմն անդամակցությունը։ Թերևս ճիշտ է միշտ ուրեմն հիշել մեր մեծերին, և Ռաֆին պատահական չի ասել, Մարիամ ջան, որ դժբախտ է այն ազգ, ու միշտ դժբախտ կլինի, որ ինքը միշտ օտարի օգնության կարոտ կլինի։ Ցավոք հայոց պատմության մեջ մենք այնքան բազմաթիվ օրինակներ ունենք, երբ որ մեր հույսը դրել ենք օտարի վրա, բայց ինչպես միշտ այդ օտարը առաջ է տարել իր շահը, և մենք վերջում տուժվել ենք։ Բայց միևնույն ժամանակ մեր ժողովուրդը կարծես թե դասեր չի քաղել, և շարունակում է ուրեմն նույն այսպես այս քաղաքականությունը վարել, օտարի վրա հույս դնելով, և ԵՄԽ Հայաստանի Հանրապետության խորհրդանում ուրեմն տեղի ունեցած այդ ելույթները, որոնք որ վերաբերում էին Ռուսաստանի սապոգից դուրս գանք և հիմա էլ գնանք, ինձ համար այսպես է, ուրեմն գերմանական Adidas-ի տակ պարկենք կամ իրենց հետ համագործակցենք, ցույց է տալիս մի բան, որ այս մարդիկ ընդհանրապես ոչ մի պատկերացում չունեն, ոչ միայն ուրեմն հայոց պատմությունից մեր հետ կապված իրավիճակներից, այլև այս մարդիկ միանգամայն տկլորեն ուրեմն աշխարհաքաղաքական, գեոպոլիտիկ, ուրեմն տարածաշրջանային և ընդհանրապես նման ուրեմն հարցերից։ Սա իսկապես ցույց է տալիս այն, որ իրենք ընդհանրապես ոչ մի աղերս չունեն լինելու իշխանությունում, և առավել ևս ուրեմն անելու նման հայտարարություններ այն էլ ազգային ժողովում։ Ինչ է ստացվում, փաստորեն իրենք ուզում են, այսպես ասած, հա, մեկի գրկից թռնել, վազել մյուսի գիրկը, այսինքն ինչ են ստանում իրենք հետապնդում, և որքանով են իրենք համոզված, որ երբ որ իրենք վազեն հավաքական Եվրոպա արևմուտքի հանձինս Եվրամիության և այս դեպքում նաև Ամերիկայի գիրկը, սա ինչ երաշխիքներ կարող է մեզ տալ։ Մենք այդ երաշխիքների մասին արդեն վաղուց գիտենք և անձեն աչքով էլ տեսնում ենք, թե ինչպես են ուրեմն նրանք գործում իշխան ուրեմն տարածաշրջանում իրենց մերձավոր բարեկամ Թուրքիայի հետ և ի վնաս հայ ժողովրդի։ Ու գիտեք, այս վերջերս նաև մի երեք կարծեմ հաստատվեց, որ Եվրամիությունը 10 միլիոն դրամ է տալիս, 10 միլիոն դոլար կներեք, ուրեմն խաղաղության պայմանագրի իրագործման համար։ Ահա կարծեք թե քիչ-քիչ ուրեմն Մարիամ ջան, ինչպես նաև թողեր մեզ հետևողները և լսողները տեսնեն, ինչպես է քիչ-քիչ փազլը ձևավորվում և ստանում իր բոլոր տեսքը։ Այսինքն այն, որ ինչ-որ հատվածներ կան, որ բաց են, և մեր հասարակությունը կարծեք թե այսպես միամտաբար նորից փնտրում էր տերեր մանգալ, և ընդամենը լավ տեր ունենալու փոխարեն, չնայած մեր տերը մենք պետք է լինենք և մեր հարցերը մենք պետք է լուծենք, բայց այսպես տերեր փնտրելով և ուրեմն հանգիստ անցկացնելով, մտածելով թե հիմա այլ Ֆրանսիան կգա մեզ փրկության, պետք է ասեմ, որ
էլի նորից ռապուց մեջ վերում անեմ, որ նրանք, ովքեր որ մուրացկանությամբ են զբաղվում, իրենց երեսը միշտ սև է եւ նրանց քսակը դատարկ, այսա թող իրենց ականջին օղանեն։ Իսկ այն հայտարարությունը, որ հատկապես համագյուղացի Արամ Զավենի Սարգսյան հայտարարեց, թե մենք գյուղ առ գյուղ գնալու ենք եւ բացատրենք մարդկանց ինչու պետք է այս անդամ դառնանք եւ անենք, ուրեմն հանրաքվե, նախասեմ եւս մեկ անգամ հիշեցնեմ Արամ Զավենի Սարգսյանին, որ երիտասարդ Քոքերին Գրիշը 21 տարի Արարատ գյուղի գյուղապետ էր եւ գյուղացիները գիտեն, եւ ոչ միայն մեր համագյուղացիները, այլ տարածաշրջանում, թե նա այսպես ասած ինչ ալանթալան է արել մեր գյուղում ձեր տված կներեք դաբրոյով, եւ նույնիսկ մի դեպք հիշեցնեմ, որը շատ անոթալի է, իր գյուղապետ լինելու ժամանակ, ուրեմն մեր գյուղի մանկապարտեզը արտերկրից հովանավորող խաղալիքներ էր ուղարկել, դա նա նույնպես տարավ իրենց տուն, այնպես որ գյուղագյուղ ընկնելու է սա եւ բացատրի, շատ լավ կլինի, որ նա առաջինը գնա Արարատ գյուղ, բացատրի մարդկանց, թե ինչու էր նման հրաշալի գյուղը, ուրեմն հենց իր քերու կառավարման գյուղապետ լինելու ժամանակ վերածվել ուրեմն անապատի։ Հիմա անցնեմ նրան, որ նաեւ ուրեմն Նիկոլ Փաշինյանի Փաշօղլու այն հայտարարությանը, որ մենք պետք է գնանք, համոզենք, հանրաքվե անցկացնենք, ինքը այդքան էլ վստահ չի, ինքը շատ լավ գիտի ինքը ով է, ինքը շատ լավ գիտի ինչպես են իրեն վերաբերվում, եւ ուրեմն այս մեծ կեղտոտ խաղացողները իրենք հանգիստ նստել ուղղակի սպասում են, տեսնեն սա եւս ինչ մեկ սխալ կանի, որպեսզի սրա սխալից օգտվեն եւ առաջ տանեն իրենց շահը։ Այո, դուք ճիշտ եք, ես նույնպես ուրեմն կարդացի Իրանի Իսլամական Հանրապետության մեր բնական եւ պատմական դաշնակից, մեր հազարամյա հարևան, ուրեմն ում հետ մենք ունենք բազմաթիվ ընդհանրություններ, ինչպես նաև սահման, ուրեմն հայտարարությունը առայն, որ նրանք թույլ չեն տա, այո, սատանայի մուտք այստը, որովհետև մենք գիտենք, ես արդեն բազմիցս ասել եմ, այնտեղ որտեղ որ Ամերիկան մուտք է գործել, հեռու չգնանք ընդամենը Իրանի կողքը, Իրաքում, թե ինչ ավերածություններ բերեց մի երկրի, որի անձնագիրը աշխարի լավագույն անձնագրերից էր, եւ Սադամ Հուսեյնի ժամանակ Իրաքի ժողովուրդը կարողանում էր ճամփորդել ամբողջ աշխարհում եւ հարգանք վայելել, որովհետեւ նրանք ոչ մի խնդիր չունեին, այլ ամերիկյան զորքերը մտնելուց հետո Աղբանստանից կամ Պակիստանից հետո կարծեմ դա երկրորդ ամենավատ անձնագիրն է համարվում։ Ահա թե ինչ է բերում Սև Սատանան, որտեղ նա մտնում է։ Դուք մի անգամ այն ճիշտ եք, եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը նույնպես շատ ճիշտ է բնորոշել Ամերիկայի նման վարկը։ Հիմա ես կուզեմ, որպեսզի մեր բնակչությունը լսի այս այմը գործընթացը, որը որ սրանք էս կիսաբաց լուսամուտներից էլ ցածր մակարդակով անում են ղժղժանների նման, եւ մի սուտ նպատակ ունեն, որպեսզի իրենց նորից ներողություն թուլափայ շպրտեն եւ բավարարվեն, իրենց հետ այդպես էլ վարվելու են։ Նախ ոչ մեկ չի պատրաստում, Եվրամիությունը հիմա ունի լուրջ ֆինանսական եւ քաղաքական տնտեսական խնդիրներ, եւ Եվրամիությունը չի պատրաստում իր այսպես կոչված enlargement, այսինքն ինքը ավելի մեծանալու եւ նոր անդամներ ընդունելու, առավել եւս Հայաստանի Հանրապետությանը։ Եվրամիությունը դրան չի գնա, պետք է հիասթափեցնի մեր ժողովրդին եւ նաեւ նրանց, ովքեր որ չեն ուզում պայքարել, որ Եվրամիությունը միգուցե կգնա դրան, եթե մենք ցավոք սրտի մեր անտարբերությամբ հասնենք նրան, որ կընկնի Բաթումի եւս մեկ պայմանագիր։ Այդ երբ որ մեզ կթողնեն 12500 քառակուսի կիլոմետր մի գերեզմանաչափ տեղ հայ ժողովրդի համար, եւ լողանալ Սևանում, բայց տեղ չունենալ չորանալու, միգուցե այդ ժամանակ Եվրամիությունն արդեն իր թաթը դնի եւ մտնի այստեղ, որպեսզի նա իր ուրեմն հոգեզավակ Թուրքիայի հետ ունենա տնտեսական բոլոր այն շահերը, որոնք նրանք ձգտում են։ Եվ ի՞նչ է կարծում, ինչ են այս ամբողջ տարիների ընթացքում, տեսեք, քանի տասնամյակ է ամբողջ արևմուտքի, հատկապես մասնավորապես Ամերիկայի վերաբերմունքը Իրանի նկատմամբ, թե նրանք ուրեմն փակ հասարակություն են, այնտեղ դիկտատուրա է, մարդու իրավունքները չեն հարգվում, փոքրամասնությունները չեն հարգվում եւ այլն, եւ ուզում են ներխուժել։ Իհարկե նրանց նման բաները չի հետաքրքրում, այդ սիոնիստական ուրեմն ծրագրերը, որ նրանք ունեն, դա բոլորիս է հայտնի, եւ նրանց միակ նպատակը եւս մի հրաշալի երկիր, եւս մի ուժեղ երկիր, երկիրով սիրուն է իր ավանդույթները, երկիրով պատրաստ է պայքարել ուրեմն իր մայր հողի համար, ուզում են եւս մի երկրի ուրեմն այսպես ասած վերացնել, մոխրի վերացնել։